Հոկտեմբեր ամսին, ինչպես ամբողջ հանրապետությունում, Վանաձորում ևս նկատվում է կարտոֆիլի գնի թանկացում։ Նախորդ տարի կիլոգրամի համար գնորդը վճարում էր ամենաթանկը 120-ից 130 դրամ, իսկ այսօր 1 կիլոգրամ կարտոֆիլի գինը հասնում է մինչև 300 դրամ։ Ամենաէժանը 100 դրամ է, ամենաթանկն էլ 300 դրամ։ Դե համարյա 2 անգամ բարձրացել է նախորդ տարվա համեմատ։ Որդի ցնարում ժողովուրդը փող չունեն։ Ամենք ենք դժվում մամիրակ։ Փոշոր առնում ենք 2, ծախնենք 232 դրամ։ Այս ծառել ենք 160, ծախնենք 200-160։ Անցյալ տարի էժաներ ավելի շատ էին առնում, այս տարի քիչ են առնում։ Ամենաէժանը 130 էր մածուն, ամենալավ որակով 250 ծախում։ 130-ից 200-ից։ Իսկ նախորդ տարի ինչքան էր ամենաէժանը թանկը։ Ամենաթանկը 120 դրամ։ Վերավաճառողները նշում են, որ կարտոֆիլի թանկացման հիմնական պատճառն այն է, որ բերքը արտահանում են Վրաստան։ Վառաշ գնում էինք 150-ով էինք բերում, 120-ով, այդ տելևիզորով ինչ լսեցին, արդեն 200 սարքեցի։ Քիչա, հետն էլ Վրաստան են արտահանում այս տարի։ Նախարարի 2 խոսքը, այնտեղ դարա որ գեղաթներ գծի, այնտեղ դարա։ Խափում է որ Վրաստանը տանում է, բայց Վրաստանը ոչ մի բան չի տանում։ Կարտոֆիլի թանկացումը խնդիր է առաջացնում բնակչության համար, քանի որ ծննդի հիմնական մասը հատկապես ձմռանը կազմում է կարտոֆիլը, իսկ այսօրվա պայմաններում ձմռան համար անբարելու մասին խոսելն անգամ գրեթե ավելորդ է, ասում են բնակիչները։ Չեմ գնել։ Ես պահին իջնում եմ շուկա, բայց չգիտեմ, ի վիճակի կլեմ օրվա համար, առնեմ ուր մնա ձմեռվա։ Թանկա։ Են էլ ինչքան։ Գները բավականին թանկա, անցյալ տարի ժամանակ երևի մի 150 ամենաբարձր գինը, դե հիմա 250 վերջնական գինը։ Դե դժվարությամբ են գնում, բայց դե ստիպված գնում են, բայց ինչ կարող են անել։ Անցած տարի 100 էր, 120 էր, այս տարի 200-ա, 250-ն նույնիսկ։ Պետք է մի ձևով յոլա գնանք, չեն մեռնի։ Անցյալ տարի 120-ով ընդդիշ կարտոշկա կարներ, իսկ այս տարի 250։ Գյուղացին բերում է 220, բա վերավաճառողները 250-260։ Կարտոֆիլի վաճառքով զբաղվողներն էլ իրենց հերթին դժգոհում են ոչ միայն գներից, այլև վաճառքից։ Այ մենա ցածը հա 200-250 300-ին մոտեցում են, իմ մոտ քերդերի համար ամեն մարդ չի կարա այդ կարտոֆիլը արել կոնտրոլը։ Բայց դա մարդը տանում է իր ընտանիքի գողությունը բա։ Կեսը պահել են մտածելով, որ մի 500-600 կդառնա, դե նախարարը ասավ կարտոշկեն թանգանալտի, նրանք էլ քանդել են, չնայած լավ չեղի, քանդել են ու լցրել հորերը, չեն տալու։ Բայց վերացնել լավ չի ծախվում արդեն, ասենք 500 կիլո, 300 կիլո առնողը 100 կիլո, 200 կիլո առնում էլի, հնար չունեն ժողովրդին։ Մերը ասենք 10-20 կոպեկն աս, որ ասենք առանքին հացի փողը դուրս գալ, ուրիշ բան չի դուրս գալ, չկարծեմ թե վերավաճառները ես իմ միլիոներ եմ։ 10-20 դրամ կիլո։ Առնում են, թե չէ։ Որ շատ քիչ, օրինակ փողը մի ազի ջան առնում, փող չունեն, ամեն ինչ դա թանկացել, մենա կարտոշկեն չի ուզում։ 230 դրամ։ Իսկ ինչ շատ։ Եթե մեշոկով են ուզում 200 դրամ։ Անցյալ տարվա 500 կիլո առնող, այս տարի 100 կիլո առնում։ Ստեղծված իրավիճակի մասին դեռ ոչ ոք ոչինչ հստակ ասել չի կարող։ Միայն վերավաճառողներն են նշում, որ մյուս ամսվա մեջ գուցե կարտոֆիլի գները փոքրինչ զիջեն իրենց դիրքերը։ Հնարավոր է այժմանա, բայց առայժմ չէ, մի շաբաթ, երկու շաբաթ սպասենք, տեսնենք ինչ ալ։ Միք հերուստաընկերություն, լուրեր։